Այ, ես դռնից դուրս եկար, կդառնանք թշնամիներ։ Թշնամանքը սկսվեց։ Ո՞նց մոռանան ինձ, հետո կհասկանան ինչ հանճար կործեցի։ Չեմ ճանաչում։ Բայց մեզ տեղեկությունները հասել, որ ինքս տեղ է գրանցված եղել։ Սուսը պետք է որ բացատրի ես ամեն ինչ։ Ինչքան սիրուն է։ Ես երբեք ես քանդերուն չէի եկել։ Ո՞նց կապետը շալ մայա ու դու։ Դզից։ Rolex Rolls Royce Ինքնա կռիս ասոս։ Հրաչնան բան չասած, կտամ պիջարթեմ բերանք։ Ներկայիս քաղաքապետը իր հավանությունը հայտնել նոր տեխնատուին։ Մեզ ինչին էր պետք։ Քո ինչին էր պետք հրաչ այս ընտրությունում։ Դու ինձ խաբել ես։ Ես։ Ինչո՞վ։ Մեզ պետք է նոր բողոքի ակցիա ուղարկենք քաղաքապետին։ Ես քեզ կօգնեմ, սոս, ես հավատում եմ, որ դու կհաղթես։ Ու դու մտածում ես։ Ես քեզ սիրում եմ։